Բարև, այսօր նկարելու ենք կաղնի։ Ինչպես գիտենք, կաղնին շատ մեծ ու հզոր ծառ է։ Նա ունի հաստ բուն, ունի խորը եւ մեծ արմատներ։ Ինչ է անհրաժեշտ մեզ կաղնի նկարելու համար։ Վրձիններ, հաստ բարակ, ներկեր, բաց շագանակագույն, մուգ շագանակագույն, մուգ կանաչ, բաց կանաչ եւ դեղին գույնի։ Հիմա սկսենք նկարել նախ կաղնու սաղարթը, դրա համար վերցնում ենք հաստ մեր վրձինը և մուգ կանաչ մեր ներկը։ Թրջում ենք մեր վրձինը, վերցնում ենք ներկը և նկարում ենք կանաչ ամպ։ Մենք պատկերացնենք, հեռվից ենք նայում մեր կաղնին։ Հետևաբար մենք մանրամասն չենք տեսնում նրա այսպես ալիքաձև, ներքևում ավելի լայն։ Մենք մանրամասն չենք տեսնում նրա տերևները։ Հիմա նույնպես մուգ կանաչ գույնով ներկում ենք մեր կաղնու սաղարթը։ Այսպես։ Այսպես, կաղնիները դեռ շատ վաղուց կան երկրի վրա, անգամ որոշ երկրներում կան այնպիսի կաղնիներ, որոնք 2000 տարեկան են, պատկերացնում ես ինչքան մեծ են նրանք և ինչքան ամուր պետք ա լինեն, որ այդքան երկար ապրեն։ Այսպես, ահա, հիմա մեզ պետք է որպիսի մեր կանաչ սաղարթը չորանա, դրա համար լվանում ենք մեր վրձինը և վերցնում ենք շագանակագույն ներկը, նկարելու ենք մեր կաղնու բունը։ Այսպես, ահա, քանի որ կաղնի ունի շատ ու հաս նաև արմատներ, նրա արմատների մի մասը երևում են։ Մենք այսպիսի ձև տալով նրա բնին ցույց ենք տալիս, որ նրա արմատներից որոշները նաև հողի վրա են և մենք տեսնում ենք իրենց։ Ապա ներկում ենք շագանակագույնով մեր կաղնու բունը։ Ահա, այստեղ կարող ենք մի ճյուղ նկարել հաստ, այսպես, հիմա վերցնելով նորից շագանակագույնը նկարենք մի քանի ճյուղեր, որոնք դուրս են եկել և երևում են մեր կանաչ սաղարթի միջից, ահա, նրանք կարող է լինել ուղիղ կամ ալիքաձև գծեր։ Այսպես, ահա, հիմա արի լվանանք վրձինը, դնենք մի կողմ և նկարենք մեր կաղնու տերևը, ենթադրենք, որ այդ տերևը, վերցնում ենք ավելի բարակ վրձինը, քամին փչել է, պոկել կաղնուց և հիմա այն մեր ձեռքերում է, արի նկարենք տերևը, դրա համար վերցնում ենք կրկին մուգ կանաչը և մի անկյունում նկարում ենք այսպես գիծ, հետո այսպիսի կլոր շարժումներով և միացանք գծին։ Կաղնու տերևներն այսպիսին են, ներկում ենք այն։ Նույնպես կանաչ գույնով կսպասենք չորանա և հետո կընդգծենք մեր տերևը։ Դրա համար
գրեթե չթրջելով մեր վրձինը, վերցնում ենք մուկ կանաչը և վրձնի ծայրով, ու եսպես նկարում ենք ծյուղերը մեր տերևիկի, որը պոկվել և եկել է մեր կաղնու վրայից։ Ինչպես գիտենք, կաղնու վրա աճում են նաև կաղիններ, կաղինները դրանք կաղնու պտուղներն են։ Արի երկու հատ էլ կաղին նկարենք, նույնպես մեր տերևի կողքին, դրա համար վերցնում ենք բաց շագանակագույնը և նկարում ենք երկու օվալ, այսպես, մեկ և երկուս։ Ահա, ներկում ենք, և վերցնում ենք արդեն մուկ շագանակագույնը, դրա կարծես թե գլխարկներ ունեն իրենց վրա, այ այսպես, կիսը շրջանենք նկարում, մի հատ էլ ես մեկի վրա։ Հիմա վերցնելու ենք, նկարենք նաև փոքրիկ ճյուղը, որի վրա գտնվում են նրանք, մի փոքր թրջան ուրցին, որ ավելի լավ նկարի։ Հիմա վերցնում ենք դեղին գույնի ներկը և կետիկներ ենք անում, ու եսպես մեր կաղինների, գլխարկների վրա և մի փոքրել, պատրաստ է։ Հիմա նկարելու ենք մեր կաղնու տերևները, դրա համար վերցնում ենք ավելի բաց կանաչը, քանի որ մենք հեռվից ենք դիտում մեր կաղնու վրա, ապա մենք շատ մանրամաս են չենք նկարելու մեր տերևները, ուղակի այսպիսի շարժումներով թույլ ենք տալու, որ մեր կաղնու վրա կան բազմաթիվ տերևներ, նրանք շատ շատ են, կարող ենք այսպես սահմաններից դուրս գալ մեր նկարած սաղարթի, այսպես, եթե բաց կանաչ չունես, խառնիր մուկ կանաչը և սպիտակը և կստանաս բաց կանաչ, այսպես, այսպես նկարում ենք լիկը տերևներ, տերևներ կարող ենք նկարել նաև մեր ես ճյուղի վրա, մի քիչ սպիտակ ավելացնենք, մեր սաղարթախիտ կաղնին ավելի իրական տեսք է ստանում, տերևներ կարող ենք նկարել նաև մեր այս ճյուղի վրա, ահա, հիմա լվանում ենք մեր վրձինը, վերցնում ենք մեր ամենաբարակ վրձինը և բաց շագանակագույն ներկը, երևի նկատած կլինես, որ ամեն ծառի վրա, որ զոլեր կան, ծառը ամբողջությամբ հարթ չէ և այդ զոլերը էլ ավելի վարդ ցույց տալու համար մենք այսպիսի կծեր կտանենք մեր կաղնու վրա, ոչ մինչև վերջ, պարտադիր չէ ուղիղ, այսպես, թե որ նրանք կես խորնեն, ահա, և նաև կնդգծենք մեր ճյուղերը, որոնք որ սաղարթի միջից այսպես
դուրս են եկել։ Ահա։ Այ այսպես։ Վստահ եմ, որ քեզ մոտ էլ շատ գեղեցիկ է ստացվում։ Ահա։ Արի մի քիչ էլ խոտ նկարենք։ Դրա համար վերցնում ենք կրկին մուգ կանաչ գույնի ներքը եւ մեր նկարի ներքևի հատվածում խոտ ենք նկարում։ Կարող ենք ուղղակի այսպես հպումներով կամ այսպես։ Այ այսպես։ Կաղնիները հիմնականում աճում են հարավային շրջաններում, այնտեղ որտեղ շատ ցուրտ է, նրանք չեն աճում։ Ահա եւ վերջ։ Մեր կաղնին պատրաստ է։ Ապրես, քեզ մոտ շատ լավ ստացվեց։ Կհանդիպենք մյուս անգամ։